Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եվրոպական ինտեգրացիայի հարցերի հանձնաժողովում աշխատանքների ակտիվ մասնակցության եւ ղեկավարման արդյունավետության, երիտասարդ քաղաքական գործիչների եւ ծերունդափոխության գործընթացի աջակցման եւ հայաստանյան հասարակական քաղաքական դաշտում եվրոպական ավանդույթների տարածման համար 2009 թվականի տարվա լավագույն եվրոպացի մրցանակը շնորհվեց Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Եվրոպայի շարժման ղեկավարությանը ինձ այս մրցանակին արժանացնելու համար։ Այս մրցանակը ոչ թե միայն ես ընդունում եմ ազնապես, այլ այս մրցանակը իմ ամբողջ կուսակցության անդամների կատարած աշխատանքի արդյունքն է, մասնավորապես ազգային ժողովի, եվրոինտեգրման հանձնաժողովի պատգամավորների եւ ամբողջ իմ կուսակցության անդամների եւ այն մարդկանց մեր համակիրների կատարած աշխատանքի արդյունքն է, որ մենք կարողացել ենք այսօր հասարակության կողմից արժանանալ այսպիսի պարգևին։ Տարվա լավագույն եվրոպացի տարեկան մրցանակաբաշխությունը Հայաստանում իրականացվում է արդեն 4-րդ անգամ, այնտեղի է ունենում գրեթե բոլոր եվրոպական պետություններում, եւ այս պատվավոր մրցանակին արժանացել են Ուկրաինայի, Լատվիայի, Մակեդոնիայի նախագահները, Իսլանդիայի արտաքին գործերի նախարարը, Սերբիայի վարչապետը, եվրոպական հանձնաժողովի նախագահը։